Այդ ու ձեզ եմ հինք հաջակականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք լրատվականը եմ մուլտիմեդիա հարթակում մեր եթերում ثار մուղեղով հաղորդումն է այսօր զրուցելու եմ լուսավոր հայաստան ուսակցության փոխնախագահ եւ Գևոր Գորգիսյանի հետ ես Մոնիկա Մամյանն եմ Բարև ձեզ պարոն Գորգիսյան շնորհակալ եմ որ այստեղ եք Շիրով նոր ազգային ժողով նոր ուսակցություններ նոր դեմքեր ձեզ համար սպասելի էր որ այս ուժերը կձևավորեն համատեղ ազգային ժողով չոսեմ սпасելի էր բայց մենք հարությունն են զգուշացնում ենք Ա, եթե կա հիշեք դեռ մինչև հաստատելը որ ընդդրություններ են լինելու մենք բազմիցս տարբեր մեր դեմքերով փորձել ենք հարությունն զգուշացնել որ սելի քաղաքացիներ հիմա այն են իրավիճակում ենք որ երկրի առաջ լրջագույն խնդիրներ են ծառացել եւ այդ խնդիրներ լուծումներ են պահանջում որ առաջ <mercury> <gus> սկսած պատերազմի հետևանքները վերացնելուց ղերիների վերադարձից վերջածրած նոր արդեն սահմանագծման, տնտեսական, առողջապահական, մարտահրավերական եւ այլ ճգնաժամերով որ կա։ Եվ դրա համար պետք է որ ազգային ժողովում լինեն ուժեր, ովքեր պատրաստ են աշխատել այդ լուծումները վերելու, բայց եթե դուք ընտրեք Սեվիեվ սպիտակի միջի, մենք ունենալու ենք ազգային ժողով, որը ել ավելի բևեռացված է լինելու, քան հանրություն այն պահին, որովհետեւ Այդ իրավիճակում մենք չենք կարող ունենալ մտքերի բախումներ, մենք ունենալու են կուղակի բախումներ ազգային ժողովում եւ փաստացի այդպես էլ եղած, մենք երեւի մեր ոչ կաուզարճավ կառուցել են հենց այդ ամենի վրա, որ հուսալով, հիմնվելով, հույս դնելով մարդկանց խոհեմության, հասունության, ադեկվատության վրա, բայց երեւի մենք մի քիչ գերագնահատեցինք մեր հանրության հասունությունը, ադեկվատությունը, խոհեմությունը եւ ունեցան կեն ազգային ժողովը, որը կազմված է ը նախկիններից երեք նախկին ուժերից հայսպես ասենք երեք են ուժերի ովքեր մեղավոր են ինչ-որ çapով Արցախը կորցնելու մեջ, բայց երեքն իրար մեղադրում են Արցախը կորցնելու մեջ եւ մենք որովե խոսակցություն, որովե բանավեճ ազգային ժողովություն ենք, թե ինչպես պիտի լուծվեն այդ խնդիրները, որոնք այսօր մենք ունենք։ Եվ սա ես, լրջագույն, ասում, է լրջագույն ցավը իմ ասում, որովհետեւ այ ուժեր եղավ ընդ ություն, քաղաքացիները որոշեցին, մենք խորին հարգանքով ենք վերաբերվում այդ ընտրությանը որոշման քաղաքացիներին հաշվի ենք ନստում դրա հետ բայց մենք ուզենք ազգային ժողովում այդ հանգարտը տեսնել մտքերի բախումներ եւ ոչ թե բռնցքների բախումներ ինչ այսօր տեղի ունեն ազգային ժողովում ես հուսով եմ իշխոր պահի կնկնի հունի մեջ ազգային ժողով եւ կսկսեն ենթեղ մտքեր քննարկել, բայց գնքնի հունի մեջ թե պարզապես այլևս չի լինի ասածային جوابը։ Չեմ կարող ասել, երկու տարբերակն է հավասարապես հնարավորը, որովհետեւ նայեք, մենք տեսնում ենք իրար հայհոյում են, իրար ծնողների են հիշում, խփում են, հետո հաջորդ օրը հանձնողի ցուցի նստած հագիս ինչ-որ բաներ են քննարկում, փորձում են իրենցից ինչ-որ մեկին ներկայացնել որպես հանզնաժողովի փոխնախագահ, բանակցել որպիսին անտրվի, ես չգիտեմ, միգուցե մենք ենք սխալ ընկալել քաղաքականությունը, հա, բայց մենք ա, այն ամեն դեպքում դիտարկել ենք բարոյականության եւ մարդկային արժեքների շրջանակներում եւ ոչ դրանից դուրս եկեսի մասա չեմ հասկան։ Ինչպե՞ս կարելի է այսօր մարդուն հայհոյել, խփել, վաղը փորցել իր հետ նստել մի սեղանի շուրջ գալ ընդհանուր հայտարի ինչ-որ բան բանակցել։ Իս ցես հասարակությունը գոհ է իր ընդդրութից։ Ահա, ցավոք այո։ Մեծամասնությունը ամենայն դեպս գոհ է, որովհետև շփվելով մարդկանց հետ երբեմն տեսնում ենք եթեգալ արձագանքը, որ այս սակինչ լավ այդ քոչարանականերին ծեցեցին, այն ասինքն մարտիկ ուղակի վայլմենտ, կամ հակառակն էլ կա։ Տեսակինչ լավ այդ նիկոլականներին խփեցին, այնովհետև այն լարվածությունը, որ կար, հեղափոխությունից հետո մենք մի Այերևի ամենակարևոր բանը որ փորձում էինք անել, դա համերաշխություն ^{*}^{*} վերականգնելներին ինչ փորձով։ Եվ անթադ մենք դրա համար նաև քննադատում ենք, որ եթե մենք ասում ենք, "Ի՞նչ կարելի ապելություն քարոզել", մեզ ասում են՝ դուք ապաշխանում եք հանրապետականների, նախկինների, ինչ գիտեմ, սատանային ու ասես։ Բայց մենք զուգահեռ ասում ենք, որ դա ինչ-որ պահի ու ռոկեյ խոսքերից ու ագի ֆեյսբուքյան կամ այլ մեդիա դաշտերի գրառումներից գործողությունների հետ զերածվելու դուրս է գալու փոխոստ մտնելու է մարդկանց կյանք։ Եվ այդպես է եղավ ու այդ լարվածությունը ծայրաստիճան, այդ ծայրաստիճան բևեռվացությունը այլտեղ չէր կարող տանել։ Նա ուներելու էրստեղ, ուներելու էր պատռակտման ու Ուղղակի այսօր նույնիսկ կողմեն քայքածյական պատերազմի եւ ասում են այն մի տեսակը պիտի գույություն ունենալու իրավունք չունի մենք պիտի նրանք սپانենք վերացնենք եւ միայն այս մի տեսակով կարող են երկիրը առաջ տանել որովհետեւ սրանք դավաճան են նրանք թալանչի են նրանք չգիտեմ՝ պիղծ են նրանք ավելի պիղծ են բայց այսօր էլ, պարոն Գորգիսյան, երրորդ ուժի ամեն դեպքում դեպի երրորդ ուժ չի գնում հասարակությունը։ Պայքարը դեռևս շարունակվում է երկու ուժերի միջև այս դահընծի իմաստացի հետևանքն է եւ այսօր այն դիմությունը որ ազգային ժողովում է իրականումի բանով է զբաղված վերարտադրելով Նիկոլ Փաշինյանին որովհետեւ այն բարոմաթերքեն ոչ այն որ մտնոլորտը որով կա որով իրենք ազգային ժողովում են եթե քաղաքացին նայում է ու այդ այդտեղ է հա տեսնում երկրի հաջորդ իշխանությունը օրինակ ասեմ կամ գործողն է կամ նրա անդիմությունը ասեմ լավ ավելի լավ է գործողը մնա որովհետեւ այնտեղ ավելի անադեկվատ են այսքը այդ իրավիճակում ես չգիտեմ ինչպես մենք կողանան են հաղթահարել են բոլոր խնդիրները որ կա եւ հանրության այս այս աստիճան բևեռվացությունը, պարակտվացությունը որով եկեք չի բխում երկրի շահերից որովհետեւ աղ այդ նույն սահմանին կանգնած զինվորները դպիսի դեպքեր արդեն աղել են քաղաքական չգիտեմ ֆոնի վրա քաոկական շարշռիթներով իջար հետ բանովիճում են, իր ծեծում են եւ այլն, դա անթվիլատրելի է։ եւ ամբողջ հասարակությունը ոչ միայն սահմանի։ Այո, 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 բայց ես ամենավտանգավոր տեղում եմ դա բերում, հա, որտեղ պիտի զերծ լինի այդ ամեն ինչից, որովհետեւ բայց այնտեղ արդեն իսկ դա հասել է։ Սրան միակ այլ ընտրանքը համերաշխությունն էր, որը մենք առաջարկում էինք ընտրության ժամանակ, բայց մեր այդ օրակարգը པարտվեց, չնայած որ པարտվես մենք դեռ համոզում ենք, որ դա միակ ճիշտ օրակարգն էր։ Հետև այլ տարբերակ ցանկացած պատերազմի, չգիտեմ, հակամարտությունների մասին ցանկացած աշխատություն գիրքոր կարթենք, ընդ էք հիմնական բանն որ գրված է ինչպես հաղթել տեշնամուտ, առաջին առաջին գետով գրված է քայքայել նրան, քայքայել ներսից, մասնատել ներսից, թուլացնել ներսից։ Եվ հիմա մեր պետությունը ճանապարհով է գնում։ Ես չգիտեմ նին այդ քաղաքական ուժերը, որոնք տանում են երկրի մասնատման դակտացաբար են անում, թե ուղղակի իրենց անձնական ամբիցիաներով, բայց նրանք բոլորը երկրի պետական շահի դեմ են խաղում այսօր։ Պետական շահի դեմ են գնում, որովհետև ի՞նչ են ուզում անել, հա։ Ես ավելի բարձր գොරացի հայհոյեցի վարչապետին, նրանք էլ ինձ ավելի ուժեղ ծեցեցին այդ վարչապետին հայհոյողին, բայց դա կրկնեմ, տանում է հանրության հaikայման։ Շարադը միակ տարբերակը Երևի հանրությանը կը ցրթելն է։ Ինչն է արդեն շատ երկար ժամանակ է պահանջում։ Բնականաբար, բայց առանց դրա մենք դատապարտված են կորցանման։ Եթե հարցը ու նորպես միավոր, որպես ապրող օրգանիզմ, հա չսկսի դիտակցել, ո՞նն է լավ, ո՞րը վատ։ Ոնտեղ մենք դիդեք մենք հարցը նույնիսկ պետականությունը չի դիտակցում, ինչ է սոցավով ես ասում, որովհետև մենք 88-ի պայքարից հետո այն մարտիկովքեր առաջնորդում էին ջղավրտին դեպի անկախություն, դեպի սեփական պետականություն, նրանք սպանվեցին կամ լուսանցկ մղվեցին քաղաքականության։ Ա ու եկան իշխանության հենց 90-ականներից այն մարտիկ, ովքեր պետական իշխանությունը սկսեցին ծառայեցնել սեփական շահերին։ Այդտեղ չանակնվում է ոչ է այսօր։ Ու քաղաքացին, Հայաստանի հանրապետության քաղաքացին։ Էդպես էլ չդարավ քաղաքացի, ինչու՞, որովհետև պետությունը իր համար դարավ բեր։ Ինչ չի անում պետությունը, ասում է՝ դու պիտի հարկ վճարես, դու պիտի տուգանք վճարես, քես պիտի, չգիտեմ, դատեմ, քես պիտի պատժեմ, ո՞վը ամեն օր պիտի նոր հարկեր, նոր բեռ, նոր պարտականություն դնեմ։ Ու քաղաքացին չի զգում դրա դիմաց ինքը ինչ է տանում։ Որովհետև տեսնում է ինքը հարկերը մուծում, ինչ որ մի олиգարխ գնալով հարստանում է։ Ինչ որ մի ապագամավոր ամեն օր նոր մեքենայի առնում, նոր բիզնեսներ է հիմնադրում, նոր ինչ-որ բաներ է անում։ Ու մեր քաղաքացին սկսած չսիրել պետությունը, չսիրել պետականությունը ու սկսած չգիտակցել, այն այդպես էլ չսկսեց գիտակցել, որ մեր պետության հարթեվությունը նայի իրենից է կախված, եւ դա իր պատկանությունն է նայի, այ юրականչությունից էս ու այս ամենա կարևոր գործում ունենք որպես պետություն որ զախողվել են քաղաքացի կերտելու։ Հա սա բերելու է մենասած բոլոր ինստիտուտների քանդման։ Որտեւ մենք նույնիսկ որևէ ինստիտուտ չենք կերտել, չենք ստեղծել, երբ 15 թվականին մենք հիմնադրում ենք Լուսավոր Հայաստանը, հենց մի քանի տեսանյութեր նկարահանեցինք այն գլխավոր արժեքների, գլխավոր հիմքերի, հիմնասյուների մասին, ինչով ստեղծում ենք Լուսավոր Հայաստանը եւ դրանից դանք բոլորը այսօր արդեական են, որտեւ այդ խուսամ ոչ մի փոփոխություն դուրս չի եկել, որ մենք պետք է ընդրող ոչ թե քվյարկո, այսինքն մարտով գնում ենք ընտրության դիտակցաբար հետո տերե կանգնելու իր ընտրությանը ոչ թե քվյարկող որ էս պահին գնաց փողով վախից ելնելով ճնշման ենթարկվելով ինչ որ այդ նշանը արես գցեց քվյատուփի մեջ ու մොරացավ այդ քաղաքականության պետության ամեն ինչի մասին 5 տարի։ Մենք պետք են ինստիտուտներ ոչ թե մարդիկ, որովհետև եթե ինստիտուտը զարգանում է մարդկանց փոփոխությունից այն չի կարող քանդվել, բայց մենք ոչ մի չես կարող։ Մեր մոտ հակառակն է։ Այո, որտե՞ք ունենք ինստիտուտներ, ամա ինչ մարդկանց վրա է հիմնվել։ Ու հունին ժամանակին ասում էին, չգիտեմ, Լևոն Պետրոսյանը գնա, Քոչարյանը գա, ամեն ինչ լավ կլինի, գնացեկա ոչ մի բան լավ չի եղավ։ Հետո Քոչարյանը գնա, Օվել գա, լավ կլինի, եկավ Սերսասքսյանը լավ չի եղավ։ Հետո նույն ձևով արվեց հեղափոխություն, որin բոլոր հները vaťնային, բոլորին իր հետ պետք է վառել, կախել, խաչել, կգա ֆրկիչը։ Եկավ ֆրկիչը, բայց կարծես նա էլի քան ֆրկիչ չէր ու Armenis vonso armenisch mi gtsaveli depi vatagenas. Et amench e galsa himnakan mikhani khntinerits. Menk vorpes harutyun chenk zbaghvel mez vorpes harutyun k'rthelov. Chenk zbaghvel khanakhatsi k'rthelov. Mer petakan hamakarkh chenk karuts'el himnvelov institutneri vra, voronk anqakh martkan spopokhuts'unis piti sharadnak en ashghatel. Unev chenk sahmaner en verchnaket'a depi urenk gnum. Ինչպեսին պիտի լինի Հայաստանը, Հայաստանը պամենը չի ունեցել։ Ամեն քաղաքական ուժ, որ եկել է իշխանության, նախ նրանք դասական իմաստով այդքան էլ քաղաքական ուժ չեն եղել, հիմնական եղել են ինչ-որ անձերի շուրջ զարգացված խմբեր, ուժային եւ ֆինանսական ռեսուրսների կենտրոններ, հա։ Ոնանք փորձել են ընկարժ ժամանակահատվածում, որ իրեն հնարավորություն ունեն լինել իշխանության եւ օկտվել պետական բարիքներից, այդ պետական բարիքները սկսել են ծառայեցնել իրենց մի դասական սահմանման փա որն է պետությունը, պետությունը հարություն ստեղծված ինչ որ մեխանիզմ է համակարգ, որտեղ հարությունը ներդրում է անում, հարություն այդ համակարգին զիջում է իր ազատություններ, ֆինանսներ։ <hans> Ինչ որ բանի։ Ինչ որ բանի։ Եվ այդ համակարգը հարությանը վերադարձում է, հարության համար ստեղծում է հավելյալ բարիք։ Իսկ մեր պարագայում մենք ունեցել ենք այդ համակարգը, որը ստեղծվել է հարության կողմից, որտեղ հարությունը զիջումների աರೆ, ներդրումների աರೆ, բայց Հավելեն արդյունքը գեներացվել է Իշահ Միխոմ Մարտկանցից։ Դա 마ֆիայի մոտավորապես սահմանումն է, եթե այդպես նայենք, ու դա այն ինչ մենք ունեցել ենք։ Ազգային երազանք երբեք չի ձևավորվել։ Երբ ես ես իottamնել 88-ի շարժման տեսակությունները, տեսանյութերը եւ այնտեղ ինքան մեծ է այդ երազանքը իրական։ Ես ցավում եմ, որ մենք դա ինչ-որ պահի կորցրեցինք, որովհետեւ երբ հրաપરાկում գොරում էին կեցային հայաստանը որ վաղն է գալու դեռ ենք ունիսկար ենք ունի մեծ տեսլական կար ենք կար ենք սпасում կար էt ամեն ինչի մեջ բայց մենք էt ամենը ինչ որ առօրյա խնդիրների եւ առօրյա մանը շահերի վրա մսխեցինք ու գնաց հիմա այո ցավով մենք այսօր կանգնած ենք ինչ որ մի իրավիճակում որ կան շատ մարտահրավերներ բայց մենք պատրաստ չենք դրանց որևէ մեկին դիմակայելու երբ 44 օրյա պատերազմը ավարտվեց շարժանողների հետ եմ հանդիպել, երբ եւ զոհվածների եւ գերինկացների եւ հաստո կամոկ ողջ մնացածների ու դեր Արցախում իրենց ճարայությունը շարնակողների եւ ես ամենամեծ հաստափությունն ապրեցի այս տար վերջի տղաների ծնողների հետ հանդիպումից, որովհետեւ նրանք ամեն գնով պահանջում էին իրենց զավակների վերադարձը Ուստի է այն ամենակարևոր հիմնացյունը, որի վրա պետությունը կանգնում է, կոտրվել էր, եւ դա նաեւ Փաշինյանի շնորհով, շնորի ու ջանքերով էր կոտրվել, որ մենք, չգիտեմ, ես ինչ ծնվել, մեծացել եմ դպրոց ու մանկապարտեզում, ընտանիքում, ինձ ով հասել եմ, որ կարևորը երկիրն է, հողն է եւ հանուն դրա պիտի բոլորըս պատրաստ լինենք զոհվելու։ Իսկ այն հայտին հարթայեցույցից հետո, որ Շուշին հանձնեցինք, բայց 25.000 կյանք փրկեցինք, սակո տրվեց եւ մարտիկ այլևս չեն ուզում իրենց երեխաներ ես տղաները երեխայալ տղաներ, չեն տղամարդիկ ովքեր դիմակայել են թշնամուն եւ ողջ են մնացել եւ հիմա պաշտպանում են մեր երկրի սահմանը արցախյան հատվածի մեր երկրի սահմանը ա պահանջում եմ որպեսին անց հետ կանչենք ում թողելով մեր սահմանը մեր երկիրը արդեն անհասկանալի է դառնալու եւ վերջին շրջանում են հա երբ Հայաստանի արդեն բում հայաստանի տարածքի նկատմամբ ոտնձգությունները ի հնա ադրբեջանի կողմից մենք շատ տեսանք այդպես բան։ Այի թող չգիտեմ ռուսական զորքերը կամ աջպաները, ՆԱՏՕն դա պաշտպանի, չգիտեմ սկանդինավները դա պաշտպանի։ Հայերենի հաշտացությունը, այլևս հասարակության մեջ Այստեղ է ամենամեծ խնդիրը եւ ամենամեծ ողբերգությունը մեր որ այդ ամենակարևոր կարծրատիպը որը պիտի լիներ հանրության հիմնացումներից մեկը պետականություն, որ մենք բոլորս պիտի պատրաստնենք ինչ-որ բան՝ տալ պետությանը, զոհել պետության համար։ Մենք կարծես դրանից հետ կանգնեցինք որպես հանրություն, մենք դա կորցրեցինք։ Ա ու ça նաև մի կարևոր բանից է գալիս, որ մեր հանրությունը այդպես էլ 30 տարվա ընթացքում նաև չճանաչեց իր պետությունն ու պետականությունը։ Մենք ազատագրեցինք Արցախ ու որ պես երբեւես կոնսենսուս ունենք որ պատրաստ ենք որոշ ճափով ինչ որ vat ապրել, չգիտեմ, շատ փոքր ծaxsել Արցախը պահելու, шенացնելու վրա, բայց մարդիկ չգիտեին ինչի Արցախը։ Մեր բնակության երբ 70% այնտեղ չեր եղել։ Ընդհանրապես իրանց իր բնակցիան վայրից դուրս մեծ մասը մեր հանրության չի եղել։ ու դրա համար ինձ մոտ շատ ուժեղ զարգացած այդ ლოկալ ռասիզմը, որ գյուղից գյուղ իրար չեն սիրում, իրար ատում են, իրար չգիտեմ աղջիկ չեն տալիս։ Ուත් local ռասիզմը ելում են նաև նրան, որ դեր ոչինչ, լավ, իմ Արցախի ինչ որ հերոու միտեղ ինչ որ մի բաներ կործրեցինք, բայց ես կասկադում նստած իմ սուրճը խումեմ, ուրեմն դեր լավ է։ Ահա սա տանելու է ինչ որ մի ի վերջո պետականության կորստի, որովհետեւ հիմա նույնքեր մարտիկ Սունիկի մասին կարող են մտածել, մարտիկ Գեգարքունի մասին կարող են մտածել, այնիշի սկզբանը պետք է հասկանալ, պետք է դա հասկացնել հանրությանը, որ չկա առանձին Արցախի անվտանգության հարցյունիկի կա, կա։ Հայաստանի անվտանգության հարց ու վերջ։ Ու եթե մենք մի բան կործնում ենք, մենք վտանգում ենք ամբողջի հարցը։ Մենք mm -hmm. կարող ենք մի պահի կործնել ամբողջը, որովհետև մենք համաձայնվեցինք զիջել։ Իսկ մեր հակառակորդը մեր ճշտամին մենք գիտենք, հա, ինքը այն տարբեր այն կերպարներից է, ինքը սկզբունքով է, որ ասում է՝ մատը տալիս ես, թե վտկուը է տալիս։ Ասա չի դիտակցել, ես ուղակի չեմ հասկանում, սա չի դիտակցվել դուք պետական մակարդակով։ Պարոն Գորգեսյան, սեպտեմբեր ամիսն է։ Այո։ Սեպտեմբերի 21-ն է մտնում, դրան կհաջորդի արդեն 26-27 ճարաբաստի կորեր, 1 տարի անց էր պատերազմի սկսվելուց եւ 30 տարի, որ մենք ունենք անկախություն։ Այս օրերը ինչպես կհամադրենք միմյանց հետ, ինչ դասեր քաղեցինք եւ առհասարակ անկախությունը մենք սխալ ենք անցալել։ Անկախ ֆինտերներից կարծես արդեն խոսեցի երևի սա պիտի հետահայաց գնահատումների 풀 լինի հա ես գիտեք ծրագրավորման ոլորտից եմ այնտեղ մի քիչ կարևոր բան կա ռետրոսպեկտիվ անալիզ ռետրոսպեկտիվ այսինքն հետահայաց քննարկում հետահայաց ուսումնասիրություն եւ ամեն ինչ որ մի փուլից հետո ծրագիրը գրելու Թիմը նստում, հետ են այում եւ գնահատում են ի՞նչն են լավ արել, ի՞նչն են ճիշտ արել, ի՞նչը դեռ կարող են ավելի լավ անել, ի՞նչը այլևս երբեք պիտի չանեն։ Մենք մը պետականության ստեղծումից իվեր երբեք դա չեն կարել ինքս թողում է։ Ու հետե որևէ իշխանություն, չի ասել։ Մինչեւ այսօր, այսքան արվել են SSS ֆայլերը, սրանք եղել են ճիշտ, ապրեն են մարդիկ ովքեś դա արել են։ Կարելեն աս մեդալ տալ դրա համար, SSS բաներ արվել են սխալ, մենք պիտի դասեր քաղենք դրանից ու երբեք այդպես պիտի չարվի։ Երբեք չի արվել, եւ հիմա եսպես 30 ամյակը բոլորելով մեր պետականության երևի դրա ժամանակն է գնահատելու։ Գնահատելու են ինչ ունենք, հասկանալու մենք որտեղ ենք ու գնահատելու նաեւ այն հնարավորությունները, թե դեպի ուր մենք կարող ենք գնալ ասենց հետո։ եւ ուր է տանում այդ ճանապարհը։ Գախված է մեր ընդկցումից։ Իրականում ամեն ինչ կախված է այսօրվա վաղվա օրը որոշումը մեր այսօրվա կատարած ընտրությամբ։ Եթե մենք այսօր որոշում ենք, որ պիտի եթե մենք արդեն որոշել ենք, որ մեր ազգային ժողովում պիտի լինեն քաղաքական ուժեր, որոնք իրար պիտի հայհոյեն ու ծեծեն, մենք գնալու ենք հանրության լավելի բևեռացման ու բարակտման։ Եթե մենք որոշում ենք, որ պիտի վերջով քաղկներս գլուխներս հավաքենք, դասեր քաղենք, որովհետև մենք ոչ ապրիլյան պատերազմից դասեր քաղեցինք մեծ հաշվով, ոչ 44 օրյա պատերազմից ենք ուզում դասեր քաղել, ոչ մեր 30 տարվա թերացումներից, բացթողումներից ենք ուզում դասեր քաղել։ Եթե մենք չսկսենք դասեր քաղել, մենք այս ճանապարհը միտեղ կարող ենք անել եւ դա Ես չեմ ուզում, որ մենք այդտեղ գնանք, ես ամինչ անելու եմ, որպեսզի մենք այդտեղ չգնանք։ Իսկ դա հետևյալն է՝ հանրության մասնատում, առաքտում, բախումների հրահրում, ու ի վերջո պետականության կորուստ, որովհետև այդ հանրությունը այլևս ի վիճակի չլինելու հասկանալ, թե ինչի համար է մեզ պետք պետականությունը։ Եվ կամ մտնենք որևէ պետական կազմի մեջ ու այդպես تنس մարտիկ առանց պատասխանատվության զգացմունք կարող կկառուցանան միգուցե ապրել։ Արդ ես խոսովը ձևավորվում է մարտիք արդեն արդ ցանկություն ունեն խաղաղ ապրել, շակերտավոր խաղ, բայց արդեն ալպետության կազմում։ Գիտեք, այստեղ է ամենամեծ հակարտը, որ լարվել է մեր պետության դեմ, մեր պետականության դեմ։ Մենք խաղաղություն պետք չի, մենք անվտանգություն է պետք։ Որովհետև նայեք, Իսրայելում Իսրայելը մեշտապես պատերազմների մեջ է։ Այնտեղ խաղաղություն չկա, բայց իր քաղաքացին միշտ իրեն անվտանգ է զգում։ Եվ ով է ասում, որ մես խաղաղությունը պետք, խաղաղությունը եթե դու մուրում ես, դու ստանում ես եվ պատերազմ, եվ mm -hmm. եւ պատերազմ, եւ նվաստացում։ ըհը Եվ մենք դա արդեն ստացել ենք։ Եվ հիմա շարունակել մուրալ դալինելու ավելի մեծ կորուսների գնով։ Եվ այո, խաղաղությունը լավ բան է, բայց դա պետք է վաստակել։ Իս դա պետք է վաստակել, ապահովելով անվտանգություն, անվտանգային, անվտանգային միջավայր, իսկ դրա համար պետք է շատ ջանք, շատ եռանդ, շատ աշխատանք ու պրոֆեսիոնալ մտածված աշխատանք, որով հետևյալը, թե սահմանների, չգիտեմ, կահավորումը մենքանում ենք այնպես ինչպես միշտ արել ենք մտածելով, որ դե պատրաստվելով, չգիտեմ, 20-րդ դարի պատերազմի, մենք էլի բարձվելու ենք ու մենք չենք ունենալու անվտանգություն։ Եթե մենք հանրության անվտանգությունը նույն, չգիտեմ, ապաստարանների տեսքով, անվտանգ տեղափոխումների տեսքով այսինքն այդ անվտանգային միջավայրը այս սանկյունից։ Ամենի շարնակում ենք թողել բաց թողի վիճակը ինչպես եղել է խավեր։ Ա մենք երբեք չենք ունենում անվտանգության միջավայր եւ գիտեք վերջի տարիներին էլ հա 30 տարի մենք չենք ապրել խաղաղ։ Նին Արցախում մարտիկ չեն ապրել խաղաղ, բայց մարտիկ քանի որ մենք հաղթած ենք եղել, մարտիկ չեն ունեցել անվտանգության կորուստ։ Մարտիկը մտածել են դա եթե հարցակվեն, լեն մենքը հախտենք։ Հիմա սա է ջարդվել։ Ամենակարևորը սա և է, եւ մարտիկ հիմա անդադի չոսում են խաղաղությունից, որովհետեւ իրենք կորցել են անվտանգության զգացումը, բայց մարտիկ խաղաղություն չեն ուզում, մարտիկ անվտանգության զգացում են ուզում։ Ու եթե մեր մոտ լինի խաղաղություն, եթե դրա ունեննենք, բայց ամենուր չգիտեմ, ինչ որ մի այլ ճեւով մենք վտանգների ենթարկվենք մաթիկ միևնինը չեն ուզելու դա դա համար պետք է խնդիրը ճիշտ զեկակերպել մեզ խաղաղություն պետք չի մեզ անվտանգություն է պետք իսկ դրա համար ոչ թե ասել մեզ խաղաղությունն է պետք է սա մի հատ խաղաղության պայմանագիր կստորագրենք ու ամեն ինչ կլինի խաղաղ դ່ານով գալի է խაფել հանրությանը Կա դպավառություն, որ մեր իշխանությունները խախացնող ասելով հենց հասկանում են անվտանգությունը։ Երես թվում է, թե խախություն բերելով կբերեն նաև անվտանգություն, բայց հակառակը։ Դա հենց ամենամեծ ծուղակն է, որտեղ մեր հանրությունն ու հիմա պատրաստ ենքներ, որովհետև կրկնեմ, դրանք տարբեր երևույթներ են։ Դու կարող ես ունենալ թվացial խախացում, բայց չանողել լինել վտանգի տակ ամեն օր, եւ քո հանրությունը չունենա անվտանգության զգացում։ Եվ կարող է լինել հակառակը։ Դու կարող ես անդադ լինել ռազմական լարված իրավիճակում, այս քանի որ դու ուժեղ ես կողարություն ապրի վստահ որ իր կյանքը կենսագորտությունն ամենից անվտանգ է։ Նույն կրկնեմ, հա, Իսրայելի բարձ օրինակը։ Դրա համար մենք պետք է առաջին հերթին խնդիրները ճիշտ զեկուպենք, իսկ որ պիսի խնդիրները ճիշտ հասկացվեն, նաև պետք է հարցան հետ անկեղծ խոսել մենք 30 տարի նայev դա չարեցինք որպես պետություն, եթե ասենք, հա։ Ամեն քաղաքական ուժը եկավ իշխանության, ինչ որ ձև փորձեց խაფել հանրությունը։ Եվ հիմա էլ երբ որ այս նայում եմ հանրապետականները ինչ կրիվ են տալիս Փաշինյանի հետ, նա էլ ինքն է դժգո։ Որ Փաշինյանը ավելով է խაფում հանրությունը, քան իրենք են կարողացել խაფել։ Որովհետև ամբողջը, եթե այդ սպեցեֆեկտները անում է, ստակը միայն դա է մնում որ մենք լավ էլ խախպում էինք էլի դուք ինչի եկաք մենից լավ խախպեցեք մտավորապես այդ հա ու հիմա էլ իրենց հիմա էլ հակառակն եկան իրենք փորձում են լի հարցանը խախպել Փաշինյանի դեմ եւ երկու կողմից սուտ ենք անի աճել ենք անել արվել որ մարտիկ արդեն մեր պետության ապագայի նկատմամբ են հավատը կորցնելու որ եթե դու այլևս ոչինչ չունես հավատալու այդ պետության մեջ դու ես հավատում պետությանը ընդհանրապես դու ես հավատում դրա ապագային ահ ու երկու կողմեն էլ իրականում պիտի սկսեն դիտակցել դա, որ իրենք տանեն պետությունը կործանման։ ու երկուսն էլ հավասարաչափ մեղավոր են դրանում։ Եվ նախկինները եւ 엘ին նախկին 엘ին նախկինները, այո, բոլոր նախկինները եւ Փաշինյանը եւ Ազգային ժողովը եղած բոլոր ուժերը, եսպես ասենք, որովհետեւ քաղաքականություն ի՞նչ է, հա։ Հավաքվում են մարտիկ։ Գենտադրաբար երկրի էլիտան, ովքեր ուզում են իրենց վրա վերցնել պատասխանատվությունը երկիրը առաջ տանելու, ունեն ծրագիր, ունեն տեսլակ, ունեն երազանք, ինչպիսին են տեսնում Հայաստանը 10 տարի, 20 տարի, 50 տարի, 100 տարի հետո, եւ ասում են սիելի քաղաքացիներ, եկեք մեզ ընդրեք, մենք սա կյանքի կոչենք։ Մեր մոտ քաղաքականությունը այս իդեալական դասական մոդելից վերածվել է հետեւյալի, եկեք ընդրեք ինձ, որըսի նա չլինի հանկարծ։ Իսկ հանուն ինչի ընդրենձ այսը, այսա չկարթ։ Ոստերից է գալիս, որովհետև նայք։ Մերժելու հիմքով է ամեն ինչ արվում։ Դա վախի, վախով մանիպուլյացիան է։ Ընոր երևի ամենալավը աշխատես, բայց ցավոք սրտի դա այն չէ, ինչը կարող է ել գառոցման, ինչը կարող է ել առարման։ Ինչ էր ասում Փաշինյանը ողջ կաուզարշավին, եթե ինչ չընդրենք, հետ կգան նախկինները ու Ձեզանից վրեժ կլուծեն, որ թողել եք ինձ եսգամ իշխանության։ Ինչ էին ասում նախկինները, ասում էին, եթե Փաշինյանը մնա իշխանության, Սյունիքն էլ է տալու, Ղեգարքունիքն էլ է տալու, ամեն ինչ տալու է ու մենք երկիրը կորցնելու ենք։ Ա ամեն մեկի ասածի մեջ ինչ որ ճապով ճշմարտություն կա, բայց երկուսն էլ իրականում խախպում էին հարցը։ Եվ երկուսի նպատակն էլ այլ էր։ Երկուսի նպատակն էլ ուղղակի իշխանության գալն էր, թքած ունենալով երկրի շահերի վրա։ Եվ հիմա Ես երկու ճյուղերից մեկը մնաց իշխանություն, մյուսը դարձավ ընդդիմություն, հույսն առ, ունենալով որ հաջորդ իշխանությունը կլինեն իրենք։ Բայց մենք ժամանակին ասում ենք, եթե հարգելի նախկիններ այդ Ռոբերտ Քոչարյան, Սերգ Սարգսյան, եթե դուք ուզում եք, Փաշինյանը չլինի այլևս իշխանություն կաշատlav տարբերակ։ Մի կողմ քաշվեք։ Եթե դուք նոր առողջ քաղաքական ուժերը պայքարի մեջ մտնեն, եւ այդտեղ դուք կզրկեք Փաշինյանին ամենակարևոր գործիքից։ Ինձ ընդթրեք, որբсі նախկինները հետ չգան։ Բայց դա հետաքրքրիչ չէ Փաշինյանի հեռանալը։ Նրանց հետաքրքրիչ չէ երկրի առաջ ընդothiazնան գուզունեն իրենք գային իշխանության։ Փաշինյանի տեղը լինեին իրենք ու նաև այո վերջխնդիր լունեին, լինեին իր որոշչապով։ Ա դա դա աշխատեց, այնքանով ինչքանով աշխատեց, իրենք երկու երկ ուժեր իրար սնելով, ոնթեվ եթե ցանկացած այդ բևերի դիմաց, մյուս բևերը հանում ես, ինքը դառում է անիմաստ։ Իր գոյության իմաստը կորում է։ Որտեվ նանք չունեն ասելիկ նրանք ունեն խոսք հայաստանի մասին, ապագայի մասին, մեր հանրության մասին, մարթու մասին, թե ինչ-որպեսին պիտի լինի մարթը, ինչ-որպեսին պիտի լինի նա կյանքը, ինչ պիտի նա ունենա։ Եվ այդ ամենը չկա ուղղակի իրենց մոտ։ Ամբողջը կառոցված է ատելության եւ վախի վրա։ Դա կարող է աշխատել, դա մի անգամ աշխատեց, բայց ես չեմ կարծում, որ դա հավերժ կաշխատի, որովհետեւ նաեւ մենք պիտի, մենք պիտի աշխատենք այն մարդիկ, ովքեր ունեն ասել եք, պիտի խոսեն, պիտի ասեն ու պիտի մարդկանց դրթեն մտածելու։ Ա մենք ամենախելոքը չենք, հա, բայց մենք կարող ենք մարդկանց տալ հարցեր, որ մարդիկ սկսեն մտածել։ Իսկ կարևորը դա է, որ մարդը սկսես մտածել, իր գլխում սկսելու են առաջանալ հարցեր, եւ մարդը սկսելու է փնտրել այդ հարցերի պատասխանները։ Որ այդ հարցերի պատասխանները փնտրելով մենք գտնելու են լուծումներ, համատեղ բոլորով։ Ու այդ լուծումներով է որ երկիրը պիտի առաջ տանանք։ Իմ վերջին հարց եմ ուզում ձեզ դել ծրագրերից դուք խոսեցիք մի քիչ կառավարության ծրագիրը քննարկենք որը ներկայացվեց սակայն ազգային ժողովում օրը շարունակ այդպես էլ դրան դրեթեantad չեղավ այս ծրագիրը արդյոք մեր երկրին համահուն չէ եւ ընդհանրապես բանական ռեֆորմների մաս, մասին է խոսվում արտաքին քաղաքականությունը կրկին ռուսաստանի դաշնության հետ ծերթ հարաբերություններ դուք ո՞նց եք պատկերացնում սա Եթե նախորդ ցրագրի հետ համեմատենք, մի քիչ ավելի շոշափելի էր գրած, որտեվ նախորդը ընդհանրապես կենաց էր, ահա 18 18 դասն ինտերֆականի հունվարին երբերեցին 18-ին դ ություններից հետո։ Այն ժամանակ ես հաշվել էի 80-ի ականի անգամ գրված էր պիտի բառը, այսինքն պիտի սանենք, պիտի նանենք, պիտի նանենք, բայց որովեջապելի բան չկարթա ինչևինչպես։ Այստեղ մի քիչ ավելի շոշափելի բաներ կա որ կոնկրետ պետք է բանակում ռեֆորմ բայց ամենակարևոր հարցի պատասխանը կրկին չկա ինչու ինչ արդյունքի հասնելու համար որովհետեվ ցանկացած պլանավորում ունի կանոններ եւ թվեր չկան ներգայացված ոչ մի թիվ չկա եւ ես ճիշտ ասած չես սпасում որ կլինի բայց հլը դա թողնենք մի կողմ թվերը բայց այլ շոշափելի արդյունքներ կարողային գնացված լինել որոնք չկան ինքնենք մենք պիտի առաջին հերթին սահմանենք նպատակ 5 տարի հետո ենթադրվում է, որ կառավարությունը 5 տարով է եկել։ Ինչ արդյունքներ են գուզում հասնել։ Գնահատական ինչ ռեսուրսներ ունենք ଆսա այսօր, ինչ ռեսուրսների պակաս ունենք այդ արդյունքների հասնելու համար եւ ինչ քայլեր են պետք այդ արդյունքներին հասնելու համար։ Ի՞նչ կա այդ արդյունքները ապահովված մենք ուր են գուզում հասնել։ Բայց կա օրինակ հասնել խաղաղության, բայց կրկնում եմ, արդյոք մեզ այսօր խաղաղությունն է պետք։ Երբ ճունենք անվտանգություն, երբ ճունենք անվտանգություն, այո, ես էստեղ մեծ վեճ ունեմ։ Եվ այստեղ նաև երևած խորթանական անդիմության սանանկությունը, որտեղ են կարևորագույն հարցերը, որ պետք է լուծվեն ազգային ժողովում։ Դրանք Կորան էտ ամբողջ աշոտաժի մեջ։ Եվ թե դաշնակցության մեխանի ներկայություն, մի քանի կարճ յելույթ ունեցան այդ մասին, բայց բիտի ուղակի քրքրեին վարչապետին իրենց հարցերով է դամել, բայց բոլոր հարցադրումները, հետեւյալի մասիներ՝ դուք ինչու ծախեցիք Արցախը, դուք մեղավոր եք, որ Արցախը ծախվեց, դուք մեղավոր եք, որ Արցախը կորավ, դուք մեղավոր եք, որ ու Փաշինյանն էլ ամեն անգամ ասում էր՝ այո, ես մեղավոր եմ, բայց դուք ավելի մեղավոր եք։ Մի՛ գուցե ես ասում եմ։ դուք այդպես չանեիք, այդպես չէր։ Այո, մի՛ գուցե ես վատն եմ, բայց դուք ավելի վատն եք։ Այսինքն, այս որի փանի մասին խոսակցություններ էին էս ամանջը։ Եվ եթե քննարկում են երկի առաջ կա 5 տարվա զարգացման ծրագիրը, այդտեղ չի կար զարգացման ծրագիր, սկսենք այդտեղից, որովհետեւ ամեն ինչ մտավորապեսի մակարդակով էլ գրած էլի, հա, որտեղ կանենք ռեֆորմներ, կանենք բարեփոխումներ, կկառուցենք, կվերազինենք, կբարեփոխենք, բայց կոնկրետ ինչ նպատակի հասնելու համար եւ ինչ ծրագրով, ինչ գործիքակազմով Որևէ ճապելի բան չկար որ հետո կարողանանք մենք դա ինչ որ կերպ վերահսկենք։ Նույն ազգային ժողովի ինդեմությունն ու կամ արտախորթանական ինդեմությունը կարողանա ասի։ Սելի հարգելի կամ ոչ այնքան քաղաքական մեծամասնություն՝ դուք սահմանել եք, որ օրինակ, չէ՞, կրթության, գիտության բյուջեն պիտի այսքան տարում հասնի, այսքան։ Մշակութային ոլորտում մենք պիտի ունենանք ինչ-որ ձերբերումներ։ Անվտանգության ոլորտում պիտի ունենանք ինչ-որ ձերբերումներ։ Ինչ գիտեմ, տնտեսական ոլորտում պիտի ունենանք ինչ-որ ձերբերումներ։ Ձեռնարկյունքը པարզ չէ։ Չկա։ Մենք էտ ես շատ եմ սիրում Ալիսա Հերաշկների աշխարհում գիրքը, նաև մուլտֆիլմը այդնի։ ը այդտեղ մի շատ հետաքրքիր պահ կա երբ ալիսը հանդիպում են կատվին ջպիտով հայտնի կատվին եւ ասում է ուր գնամ կատուն հարցնում է ես դու ուր ես ուզում հասնել ալիսը ասում է մեկ է ասում որ միևնույնն է ուր գնաս միևնույնն է մի տեղ կհասնես իհամ մենք չգիտենք ուր, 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 ուր ենք են, են, ուզում հասնել բայց ինչ որ տարաբնույթ շարժումներ են կանում եւ սա արդեն նման է բրոնյան շարժման այսինքն շարժում ընդհանուր կա բայց որևէ ուղղavacություն ուղղություն դեպի ու պիկել շարժումը գնա չկա, իսկ առանց դրա չի կարող ուղակի լինել զարգացումը։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Դրատական ռադիոնային դուք դիտում կամ լսում, իրոք լի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ <th> արմուղեղով հաղորդմանը այսօր ծրուցեցի Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահը ազգային ժողովի նախկին պատգամավոր Գևոր Գորգիսյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Կհանդիպենք։